Համահայկական 7-րդ խաղերի մրցութային օրերը թեժ են անցնում։ Բադմինտոնի առաջնության անզիջում պայքար է։ Անհատական խաղերն ավարտվել, զույգերով են խաղում։ 3 գրծա հաղթել, բայց այսօր չգրծա։ Բադմինտոնը Արթուրի համար սիրողական մարզաձև է։ Մոնրեալում 3 հայ տղաների հետ 2 տարի մարզվել է, որ Հայաստանում պատվով ներկայացնի կանադահայերի պատիվը։ 16 հաղթողներով մեջ լալով ես շատ ուրախ եմ։ 48 տղամարդ 34 կին է մասնակցում առաջնությանը։ Ամենաուժեղները Հայաստանից ու Վրաստանից են։ Պայմանավորված է նրանում, որ մասնակիցները պրոֆեսիոնալներ են։ Մինչ բադմինտոնի ֆեդերացիայի գործադիր տնօրենի հետ զրուցում ենք, ֆեդերացիայի նախագահը հաջողությամբ ավարտում է հերթական խաղը, կիսվում է տպավորություններով։ Մենք առաջ ենք գնում, զարգանում ենք, խմբեր ենք բացել։ Մարզաձևը զարգացած էր խորհրդային Հայաստանում, տրիբունայում երկրպագուների շարքերում նախկին չեմպիոններ կան նստած, ապագա չեմպիոններ ունենալու համար ֆեդերացիան լուրջ քայլեր է անում։ Հանրակրթական դպրոցներում բադմինտոնի խմբեր են բացում։ Սպիտակում ենք խումբ բացել, երկու հատ խումբ Երևանում ենք բացել, աշխատում ենք մասսայական դարձնել սպորտաձևը։ Դասավանդողի խնդիր ունեն, Հայաստանում շատ քիչ է համընկնում, որ բադմինտոնի բոլոր նրբություններին տիրապետողը նաև մանկավարժի կրթություն ունենա, ֆեդերացիան ձեռքից եկած նանում է։ Մենք երեխաներին ապահովում ենք մարզագույքով, ռակետներով, վալաններով ապահովում ենք, այդ կողմից մենք խնդիրներ չունենք։ Օգոստոսի 12-ին պարզ կդառնա, թե ովքեր են համահայկական խաղերում բադմինտոնի առաջնության հաղթողները։ Այս խաղերն ավարտելուն պես Հայաստանի առաջնությանը պետք է պատրաստվեն։ Թերեզա Կատաևչյան, Հովհաննես Իշխանյան, Հայլուր։